Հարգելի հայրենակիցներ, ես շատ պարզ հասարակ հարց ունեմ ձեզ տալու։ Ուզում եք քաղաքականապես հասկացեք, ուզում եք, ես ընդամենը որպես հայ ձեզ հայերիդ հարց եմ տալիս։ Դուք ամոթ չեք զգում, որ մեր պետության եւ մեր հայրենիքի ներկայացնողը էս Իսանն է։ Ասենք ամբողջ հայության մեջ, հայություն, որը երբ որ Եվրոպաներում քաղաքակրթություն չի եղել, դեռ ծառերի վրա են մագլցել, Հայաստանը եւ հայությունը քաղաքակրթություն է ունեցել, մշակույթ է ունեցել։ Մենք աշխարհին քաղաքակրթություն տված ազգ ենք։ Հիմա մենք մեր մեջից չենք կարողանում մեկ նորմալ անձնավորություն գտնել, փաստորեն, որ ներկայացնի, արժանապատիվ ներկայացնի մեր հայրենիքը։ Ինչ ա սրա վիճակը, ասենք ոնց կարող ա ես նայեմ ու ամոթ զգամ, իսկ դուք նայեք ու ամոթանք չզգաք։ Ասենք չզգաք, որ խայտառակություն ա այս անձնավորությունը մեր հայ։ Լավ, հələ քաղաքականությունը հանենք այդ մեջտեղից։ Ուղղակի որպես հայ։ Ես երբևիցե իմ ազգի, իմ հայրենիքի համար նման ամոթ չեմ զգացել։